Selam Sezmot, hamlete yevin yeri kasarttan, seziye küsip canan çümüm. Yevi ammen çörek şapteli sınım se lav, havortume, patşat, sevur tuk matusumek yoğurti. Yev yesin mi harcız ayıs pisini sez. Yes uzumev imanam tesnen. Ayıs avetaran işnere, atranta avetaran şakanen, yev Ջամբազանի եկեղեցին, Սարոյի եկեղեցին, այն Եզրասի եկեղեցին, դրանց եկեղեցիններում, որ քնում են, հավաքում են, քարոզ են տալիս, ճիշտ է, հավատարանից պատվում են, աստվածաշնչից պատվում են, բայց ես չեմ հասկանում, դա հասկանալի չի, բոլորովին Սուրբ Աստվածամոր մասին չեմ խոսում, եթե ես իրենց հարց տվեցի, որ Սուրբ Աստվածամայրը Քրիստոսի մայրն է, իսկ մենք սովորական, իրականացնել ոչ, նա Քրիստոսին է ծնել, մենք էլ երեխա ենք ծնել, տարբերություն չունի, ինձ հետ շատ է ցավացնում, այո, պարզ է, ուզում պատճառ տվել ինձ պատասխան, այդքան ժամանակ չունենք, որ կարողանանք ձեզին 1 րոպե ժամանակ է մնացել մեզի, այո, սակայն մենք կարող ենք պատասխանել վերջում, եթե հարկ լինի, եթե ուզեն հետո զանգ պատասխանել, ամեն մեկը մի կարակ ձեր խորհրդատվություն անեք եւ վերջացնենք կարճ ամեն մեկը արակ որ վերջացնենք աղոթքով վերջացնենք Համլետը մեծ բաղկի ասենք Շրջանը բոլորս էլ փորձենք ասենք աղոթքով անձանձրույթ մեր մարմինները եւ հոգիները մաքրել որպեսզի կարողանանք մոդենալ Աստված եւ Աստված մեզ օգնական լինի դե այդպես է եւ մեծ բաղկի ամբողջ նպատակը որ Քրիստոսալ ինքը գիշեշտեր եւ գսեր Եթե հոգի առավել է քան զմարմին, դա նշանակում է նաև առաջնահերթություն տալ այդ հոգին, որտեղ վերջ-վերջո այդ հոգին է, որ գիտի մնա։ Այդ հոգին է, որ գիտի։ Դա շնորհակալություն ձեզի, բոլորիդ, որ եկաք ամեն անգամ։ Հուսով եմ, որ հաջորդ անգամ նորից պիտի կարողանանք կազմակերպել մեր ժողովրդին հոգի հոգեպես բավարարելու համար։ Ես կուզեմ Գրիգոր Տաթևացի մեր հայրերից մեկի խրատականով եւ Համլետ Սարգավակի աղոթքով վերջացնենք մեր այսօր խոսքը։ Մեր սրտերից հանենք չարը, սիրենք միմյանց սուրբ եւ անգեղծ մտքով։ Դառնանք Աստված եւ նա կդառնա դեպի մեզ։ Ներեք միմյանց, որպեսզի նայել մեզների, գթանք աղքատներին, որպեսզի նայել մեզ գթա։ Քաղցածների համար հաց լինենք եւ մերկերի համար զգեստ, անտունների համար օթևան եւ հիվանդների համար բժիշկ, որպեսզի Աստված էլ մեր հոգու եւ մամնի վերքերը բժշկի։ Համլետ, խնդրում եմ աղոթքով, ուրեմն աղոթքը կարդաս եւ վերջացնենք։ Հանուն Հոր եւ Որդվո եւ Հոգուին Սրբո ամեն։ Բոլորի պահապան Քրիստոս, թող քո աչ ձեռքը հովանի լինի բոլորիս վրա, գիշեր եւ ցերեկ, տարը նստելիս, ճամփա գնալիս, քնած թե արթուն, որպեսզի երբեք չսասանվենք եւ ողորմյա քո արարածներին եւ մեզ բազմամեղներից ապրենք։ Ամեն, ամեն։